Ողջույն։ Այսօր կպատրաստեմ խորիզ գաթայի համար։ Դրա համար անհրաժեշտ է 1 բաժակ շաքարավազ, 1 բաժակ ալյուր, 4 ճաշի գդալ բուսական յուղ, 1/2 թեյի գդալ վանիլին, ցանկության դեպքում 1 թեյի գդալ դարչին և 1 թեյի գդալ կոնյակ։ Սկզբում կխառնեմ 4 բաղադրիչները, ալյուրը, շաքարավազը, դարչինը և վանիլինը։ Այնուհետև կավելացնեմ բուսական յուղը և կոնյակը։ Նորից կխառնեմ։ Այս հարաբերակցությամբ պատրաստված խորիզը շատ համեղ է ստացվում։ Փորձեք, կարծում եմ կհավանեք։ Խորիզը պետք է ձեռքի մեջ այսպես հավաքվի և այնուհետև փշրվի։